Երեկ դերասանուհի Արաքսե Խաչատրյանն իր Instagram-յան էջում նոր հրապարակում է արել ու ցավալի լուր հայտնել. կյանքից հեռացել է նրա տատիկը։ Դերասանուհին հրապարակել է արխիվային լուսանկարներ եւ գրել հետեւյալը. կյանքից հեռացավ Արաքս տատս։ Հիմա իմ անունն ինձ համար պարզապես անուն չէ։ Այն մի կնոջ պատմություն է, ով շատ բան կորցրեց, բայց չդադարեց սիրել։ Մի կնոջ պատմություն, ով կարող էր կոշտանալ ցավից, բայց ամուր մնաց բարի։ Մի կնոջ պատմություն է, ում կյանքում շատ վիշտ կար, բայց իր երեխաների եւ թոռների համար միշտ տեղ կար հոգատարության։ Կային ցավեր, որոնց մասին նա չէր էլ խոսում, կորուստներ, որոնք իր հետ լուռ տանում էր։ Տատիկս կորցրել էր ամուսնուն, ապրել իր 4 տղաների կորուստը, բայց նա լուռ էր, խոհեմ էր, չէր բողոքում, իր ցավը չէր դարձնում ուրիշների ցավը։ Տատ, դու քո մեջ հայ կնոջ հավաքական կերպարն էիր պահում, ու ես միշտ կպատմեմ քո մասին, կպատմեմ արևին քո մասին, բոլորին։ Դու արդեն քո որդիների մոտ ես, երևի խաղաղ ու կարոտած ժպիտով։ Մենք երբեք չգիտենք, թե որ պահն է վերջինը, բայց քանի դեռ մենք քեզ հիշում ենք, քանի դեռ քո անունը հնչում է, քանի դեռ քո մասին պատմություններ կան, դու դեռ այստեղ ես։ Հանգչիր խաղաղությամբ, տատիկս։ Արխիվային լուսանկարներին կից գրել էր Արաքսե Խաչատրյանը։ Star News-ը ցավակցում է դերասանուհուն, նրա ընտանիքի անդամներին եւ հարազատներին։ Իսկ այժմ աստղային այլ նորություններ։ Օրեր առաջ համացանցը ցնցեց մի մանկահասակ երեխայի պատմություն, ում ծնողները նրան ծնվելուց հետո թողել էին միայնակ։ Պատմությունը շատերին է հուզել, իսկ համացանցն օրեր շարունակ քննարկում էր այս պատմությունը։ Մոդել հաղորդավարուհի Լուսինե Թովմասյանը Instagram-յան հարթակում այսպիսի գրառում է արել թեմայի վերաբերյալ. Ես էլ եմ կարդում այս պատմության շուրջ տարբեր կարծիքներ, ու մի բան ինձ համար հստակ է. ինչ իրավիճակում էլ լինի մայրը, ինչ խնդիրների միջով էլ անցած լինի, երեխային փողոցում անօգնական թողնելը որևէ արդարացում ունենալ չի կարող։ Եթե հասկանում ես, որ չես կարող պահել երեխայիդ, կան այլ կառույցներ, հրաժարվել երեխայից, հանձնել նրան այնտեղ, որտեղ գոնե ապահով կլինի, բայց ուղղակի թողնել փողոցում ու հեռանալ, չիմանալով նրան կօգնեն, կգտնեն, ինչ կլինի նրա հետ, ինձ համար սա անմարդկային քայլ է, բայց մյուս կողմից մենք իսկապես չգիտենք այդ կնոջ ամբողջ պատմությունը, չգիտենք ինչ իրավիճակում է եղել, ինչ խնդիրների միջով է անցել կամ ինչն է նրան հասցրել այդ կետին, եւ կարծում եմ մեկնաբանություններում վիրավորելը, նվաստացնելը, անիծելը նույնպես ոչինչ չի լուծում։ Կարելի է չդառնալ մարդու դատավորը, բայց միաժամանակ շատ հստակ դատապարտել նրա արարքը։ Ի վերջո, այստեղ ամենաանպաշտպանը երեխան է, եւ ինձ համար հենց դա է այս պատմության ամենացավոտ մասը։ Instagram-յան հարթակում գրել էր Լուսինե Թովմասյանը։ Իսկ դերասան Ալեքսանդր Բաբասյանը այս ընթացքում շարունակում է երկրորդ կնոջ հետ գեղեցիկ ու ջերմ լուսանկարներով կիսվել Instagram-յան հարթակում։ Զույգը մեկնել է հանգստի, որի ընթացքից էլ դերասանը լուսանկարներով է կիսվել եւ գրել. Մենք միմյանց պատահական չենք ընտրում, մենք հանդիպում ենք միայն նրանց, ովքեր արդեն մեր ենթագիտակցության մեջ են։ Գեղեցիկ լուսանկարներին կից գրել էր Ալեքսանդր Բաբասյանը։ Տարիներ առաջ երգչուհի Լիլուն որոշում կայացրեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելու։ Նա այնտեղ եւս ակտիվ գործունեություն է ծավալում, նոր երգեր ներկայացնելով եւ մասնակցելով տարբեր միջոցառումների։ Երգչուհին նաեւ շատ հաճախ Instagram-յան հարթակում տարբեր հոլովակների միջոցով իր կարծիքն է հայտնում այս կամ այն իրադարձության մասին։ Նա խոսել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կյանքի ռիթմի, զբաղվածության եւ անվերջ որևէ բան չհասցնելու մասին։ Star News-ն առանձնացրել է երգչուհու խոսքը, առաջարկում ենք լսել այն։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, ավելի ճիշտ եկեք մի հատ իրար հետ հասկանանք, այս արագությունը մեր կյանքի ուրա մեզ տանում։ Այս ինչ աստիճանի մենք արագ ենք ապրում։ Առավոտյան արթնացել եմ, արդեն օրը կիսվել է, ժամը 6-ն է լինում։ Ես դեռ ճանապարհներին եմ ու չգիտեմ, ես այսքան ուր եմ վազում ես, ու ոչ թե մենակ ես, բոլորս։ Ասենք, եթե ես հիմնական ամեն օր միտեղ չեմ աշխատում, բայց մի ամբողջ, չգիտեմ, մի 20 հոգու գործ եմ անում։
Հավելյալ բավոր աշխատում են ու միջանկյալ են, որ զանգեր երեխեն դպրոց մանկապարտեզ, կիսուրիս նասկին տեքորս կնգա շորերը, ամուսնուս, չգիտեմ, բժիշկի ապոյմենտ, չգիտեմ, փասաթղթերի գրասենյակ, ես շատ գիտեմ, մի խոսքով ես, են որ չես հասցնում, չես իմանում, օրը ոնց ավարտվեց, նորից նույն տեմպով արագի մեջ քնում ես, արագի մեջ քնում ես, որ առավոտ նորից արտանաս ու նորից նույն ռեժիմն է, ոչ մի բան չի փոխում։ Շաբաթ կիրակին նորից նույն տեմպով, շաբաթ կիրակին ավելի ահավոր է, որտեղ երեխեքը տունն են։ Ասենք դրա համար էլ ով գնում է Հայաստան, չի ուզում հետ գա։ Ասում է գնում ենք այնտեղ մեր համար հանգիստ ապրում ենք, ես ինչ աստեղ ասում։ Ստեղի լարվածությունը ոչ միտեղ չունի։ Այս աստիճանի Հայաստանում էլ են աշխատում են, սովորում են, բայց Հայաստանում ապրում են։ Ժամանակը ոնց որ հերիք են որ նայում են ուրիշ երկրներից ասում են, ող ջան, Ամերիկա, վայ։ Ամերիկայի վազքը ոչ մի ուրիշ երկրում չկա, ոչ մի ուրիշ երկրում չկա։ Ամերիկայի լարվածությունն ու այս աստիճանի այս depression Ամերիկայում ենք էլի տենց այս դեպրեսիան ոչ միտեղ չկա։ Աստված իմ, մի ուղեղի մեջ, մի գլուխի մեջ, ոնց կարա մարդու գլուխի մեջ այդքան ինֆորմացիա լավալը թղթաբանական գրասենյակում, փաստաբանական գրասենյակում չեմ աշխատում, են որ այդ մարդիկ բա որ երեխեք ունեն, փաստաթղթերի հետ են առնչվում, այդ վազքի մեջ, այս մենակի մասին չի էլի խոսքը, այս Ամերիկայի այս վազքի մասին է խոսքը, լուրջ եմ ասում, դուք պրոստը չեք պատկերացնի, մարդ 2.5 է լինում մեջտեղից տրաքում է, ուղակի։ Ուզում եմ հասկանամ, սենց են որ մի ժաման նստել եմ մեքենան, ուզում եմ ինքս ինձ հարց եմ տալ էլի, ասում եմ լավ ես, մենք սենց ուր ենք գնում, այս արագությունը, լարվածությունը ամբողջը մեր առողջությունից է տանում, այս աստիճանի լարվածությունը, այս հիմա ես խոսում եմ բոլորիս անունից էլի, եմ որ գիտեմ ամեն երկրորդը այս ամեն ինչի մեջ է, այս թրաֆիկների ու չգիտեմ այս ճանապարհների ու միջանկյալ մամանազանգում են կողքից քո գործնա երեխու չգիտեմ ինչը են որ տատուս չգիտեմ են որ ասում ես ես ինչ ա դարել կյանքը ես ինչ արագացված ենք ապրում ու լարված այս արագությունն ու լարվածությունը Տեր Աստված այս ամեն ինչը մեր առողջությունից է են որ միջոցառում առիթ գնալուց էլ են որ արագի մեջ շուտ սենց քիթ բերանի վազելով գործից Աստված ջանի հանգարց ուրբաթ օրը հրավիրել միտեղ գործից վազելով սենց վերջի շնչով առաջի գից հասնում ես տուն շուշուտ փոխվում ես առանց հաց ուտել շուշուտ արագի մեջ վազելով գնում ես այդ միջոցառմանը տաշ դե լավ հաջող գնացինք մենք առավոտը բան պետք է թանկ թորի ստենամ կամ ասենք մեր տուն մարդ ա գալու շաբաթ օրը հազիվ այդ մի շաբաթ կիրակին է բան են որ սենց էլի որ միջոցառման էլ գնում են շուշուտ պարում են շուշուտ ուտում են շուտ այս ինչ է խնդրում եմ են որ ոչ մի բանը enjoy չենք անում ոչ մի բանը են որ շուտի մեջ շուտ այս ինչ է առավոտ ոնց որ են կնոպկեն միացրած բաներից ելնես են արագացրած են ավտոմատը ռոբոտի նման կնոպկեն առավոտը 7-ին բուդիլնիկը զարթուցիչը զանգում է կնոպկետ միանում է ու դու տենց վազում ես մինչև ժամը 12 խնդրում եմ ժամը 9-ից գոռում ճվում ես որ երեխեքը քնեն այդ մի ժամը սենց նստում ես դիվանի վրա ուզում ես հասկանաս այսօր ինչ եղավ այսօր ես լուրջ չեմ հիշում 3 չառաջուր էլ արդեն ոչ մի բան չեմ հիշում այս ինֆորմացիայի շատությունից ու էլի ու ասենք էլի եմ ասում ես էլ ձեր նման եմ որ գիտեմ որ հիմա ինձ հետևող մամաները կանայք Միացյալ Նահանգներում նույն պատմեն որ հիմա երևի էկրանից ենքում ասում ես վայ Լիլու ջան հա արի մեր տուն են որ
Նույն վիճակի մեջ ենք։ Եվ ուզում ես հասկանաս, լավ ոնց այս ամեն ինչի այս հարցի լուծումը գտնես, էլի։ Ոնց էս, ինչը ոնց պլանավորես, ոնց կարգավորես, էլի այս հարցի լուծումը ոնց գտնես, ոնց որն է ճիշտ, էլի, այդ եմ ուզում հասկանալ։ Հա՞։ Ինչ անես։ Երեխեքին ոչ միտեղ չուղարկես, տանը նստեն, դպրոց բան, ոչ միտեղ մանկապարտեզ, առավոտ արթնանաս, տենց առավոտից նստես տանը, հա, որ, բայց էլի ժամանակն է շատ արագացել, շատ, առաջվա 24 ժամը դարձել է 16, և մենք դա չենք զգում, այդքան արագացել է, սարսափելի բան է, Էլ ներվերը չի եկում, ուզում եմ թողեմ գնամ Ռուսաստան։ Անկապ էլի, ինչ կապ ունի Ռուսաստանը։ Բայց էլ ներվերը չի եկում։ Աղջիկներ, մի բան ասեք, խնդրում եմ։